Patwakan hurerunen pachase bari galus barove keke chase Patwakan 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 uro Hey shash detene mes vor asnem shash es patwakan anem chi da harganki turka eli archi tsaneba Patwakan Lalesi Patwakan asi ba mer mars pet nura mars pete Այդ ամասպետ։ Մեր յուրը։ Այ, ես քեզ բռնե։ Այ, վայ, հրետայ պատվականը, ախշի, վայ մեր պարոն, մեր լավ հնգեր, մեր պատվական, մեր պատմական մարսպետ ջան։ Առաջ եկեք։ Արի, այ մարսպետ։ Լավ, ասեն լավ։ Տեսնյակ տարիներ կազմակերպվող միջոցառումը նորից համախմբել էր լորեցիներին, լորեցում վայել հյուրասիրությամբ լի սեղաններին ներկայացվեց ամբողջ տարվա քրտնաջան աշխատանքի պտուղները։ Իրար կողք կողքի շարված տանց խնձոր դդում խաղող, բնական մեղր կարակ ու պանիր եւ շատ ու շատ ուրիշ բայիկներ։ Գյուղացիներն ասում են ստացվածից չեն բողոքում, պիտի հյուրասիրես, որ հաջորդ տարի բերքն ավելի առատ լինի, նաեւ պիտի գոհանաս, որ բնությունն էլ այնքան տա, որ իշտ տվածից գյուղացին էլ գոհանա։ Դե փորձի փոխանակում է, բացի դրանից յուրաքանչյուր համայնք ցույց է տալիս իր համայնքում աճող բերքերը։ Նորմալ է, դժգոհ չենք։ Ներկայացված է մեր լոռու վանաձորի նորից վանվասկուրականի Ադանայի Սիսու Մասիսի շրջաններով, այսպես Երևանի տարածքն է, Թիֆլիսի տարածքը, Թիֆլիսա հայերի տարածքը։ Մեր պաները առաջին հերթին համեղ է, եւ ամենակարևոր հատկանիշն այն է, որ ինքը անվտանգ է բոլոր չափանիշներով, եւ միկրոբիոլոգիական, եւ մյուս, եւ մարդը, ով կգնի մեր պանիրը եւ մեկ անգամ կօգտագործի, այլևս ուրիշ պանիր չի գնի։ Գուրթանում շատ աճում է կարտոֆիլը, այդ իսկ պատճառով կարտոֆիլի համար մենք կատակներ ենք նաեւ նախատեսել։ Մենք շատ ենք երազում, որ գուրթանում կարտոլը 250 դրամ դառնա։ Դա շատ լավ կլինի, որովհետև դա յուրաքանչյուր գուրթանեցու երազանքն է։ Մարսպետ Արթուր Նալբանդյանն ու գուգայաց թեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանը շրջեցին տաղավարներով, համտեսելով լորեցու խոհանոցի ուտեստներին ու օգտվելով բերք ու բարիքից։ Բերքի տոնի ներկայացվում են ոչ միայն ստացված բերքն ու բարիքը, նաև մշակույթը լորվա աշխարհի։ Սա մի յուրօրինակ կոլորիտային ստուգատես է, որը եւ ամփոփում է տարվա բերքն ու բարիքը, նաև ներկանալի դարձնում լորվա սար ու ձորում ստացվող բերքը։ Տվյալ տարին գյուղատնտեսության ոլորտի համար բերքաբեր է լինում, մենք ավելի ոգևորված ենք մասնակցում այս տոնին, եւ այս տարի դրա վառ ապացույցն է, մենք այս տարի գյուղատնտեսության ոլորտում ունեցանք լուրջ հաջողություններ բերքատվության առումով, եւ ոգևորված մեր հողօգտագործողները աշնանացանի պրոցեսների մեջ են։ Ես համոզված եմ, որ գյուղատնտեսության ոլորտում մենք այն աճի տենդենսը, որ արձանագրել ենք վերջին 5 տարիներին, կարձանագրենք նաև առաջիկայում, որովհետև կառավարությունը գյուղատնտեսության ոլորտի նոր ռազմավարություն է մշակում, եւ ես համոզված եմ, որ այդ նոր ռազմավարությունը իր դրական արդյունքները անպայման հետագա տարիներին կտա։ Եվ հայ գյուղացին ինչ սիրով, ինչ հոգադարությամբ, ինչ աղոթքով, որ ցանում է զեղը, այդ նույն ուժով ու զորագարությամբ հնձում է այն։ Չի կարող մարդ չհավատալ իր գործին եւ բերք ստանալ, բարիք ստանալ։ Ուրեմն հայ գյուղացին թե մեկ հավատացյալն է, բարեբաշտ այն անձնավորությունն է, որ մշտապես երկրի հետ կապի մեջ է, բարձրալի է կապի մեջ է, ինչպես մեր հորովելներում է սկսվում, որ հիալ է Աստված, ասում է այդ գյուղացին, եւ ապա սկսում է վար ու ցանկանալ է։ Այդպես էլ մենք յուրաքանչյուրս ամեն օրյա մեր աշխատանքը սկսում ենք աղոթքով։ Հավաքվում է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Ալեքսանդր Հակոբյանը։
Հողային ռեսուրսները մշտապես լիարժեք օգտագործելու համար մարզի լավագույն համայնքը ճանաչվել արևածաղ համայնքը։ Պետքի տոն 2016-ին պարզդարձան նաև մարզի լավագույն համայնք, լավագույն կազմակերպություն, լավագույն մեղվաբույտ և այլ անվանակարգերում հաղթողների անունները։ Վերջիններս էլ պարգևատրվեցին պատվոգրերով մարզի ղեկավարի կողմից։ Օրինակ 2016-ի լավագույն մեղվաբույծը համոզված է, լորվա բնությունն է գլխավոր մեղավորը ամենահամեղ մեղերը ստանալու համար։ Տարածաշրջանը իր աշխարհագրական ուղղահայաց գոտիականությամբ շատ մեծ առավելություններ ունի։ Եվ մենք վաղ գարնանից մեղուները ցածրադիր գոտիներից աստիճանաբար զարգացնելով բարձրացնում ենք մինչև ամենաբարձր, մինչև 2200 մետր ծովի մակերևույթից բարձր ալպիական գոտիներ։ Հենց այդտեղ էլ թաքնված է գաղտնիքը Լոռու մարզի։ Ես անկրեցի անասնաբուժական կողմից, ես մասնագետ միջոցառումների լավ կազմակերպության համար և ինձորդները լավ ժամանցի շնորհակալություն հայտնեմ բոլոր կազմակերպիչներից, որի գնահատել են ադրանցին մասլապ պայքևին։ Լորվա բոլոր անկյուններից բերք ու բարիքով, լորվա խոհանոցի հարյուրավոր ճաշատեսակներով հանդերձ այս տարի ևս լորեցիները ներկայացան բերքի տոնին։ Այսպիսով 2016 բերքի տոնը դարձյալ պատմություն դարավ, խոստանալով հանդիպել 2017-ին։ Հնետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Գյուլագարակ։